Մի բան պատմի, նելի հորաքուր ձեր բարբառով։ Մեր բարբառով պատմեմ, ուրեմն պատմեմ մեր պլաճյուրի մասին։ Մեր պլաճյուրը դա մեր աղբյուրն է։ Ձեր բնակավայրի։ Մեր գյուղի։ Մեր շենի աղբյուրն է։ Շատ համով ջուրը։ Պլաճյուրը դրա հետ էին ասած պլաճյուր, որ այնքան շատ է ջուրը ելել, որ ֆել աղջկան նման ֆերտի կցել է գլուխը։ Պլաճյուր նշնակում է, ասենք գիր ջուր, բայց ինքը շատ համով ջուրը։ Մեր պլաճյուրը հոտում է գյուղի մեջով։ Գնում է, լսում է ձորը։ Իսկ այնտեղ փոքրիկ արվակ ունենք, ասում ենք գետ։ Շատ սիրուն գյուղ է։ Համեցեք բոլորը մեր Մյուրիշին։ Որտեղ է այն գտնվում։ Ղարաբաղի Մարտունու շրջանում, Մյուրիշին գյուղ։ Չեք փոշմանի։ Ջուրը համով, օդը մաքուր, լրիվ անտառներ, թթված նոր հարուստ, թոնրի գիշին էլ կպատրաստենք, կհյուրասիրենք, այն ժամանակ կիմանա Ղարաբաղյան գիշին որ մեկնա։ Սամվել, դու եղել ես Ղարաբաղում։ Այո։ Որտեղ ես եղել, Սամվել։ Հյուրիշում։ Ինչ ես հիշում։ Տպավորություն էդ, պատմես։ Կողը հոտը։ Ունդեղ կողը կային։ Հողը կային։ Մեկ էլ ոշխարներ կային։ Դու ենտեղ տատիկ պապիկ ունես։ Այո։ Այո։ Ով է քո տատիկը։ Նորա տատիկ եք ասում դուք ենտեղ։ Չէ, ասում եմ դեղ։ Ղարաբաղի վերնով ոնց եք ասում տատիկին։ Բաբը։ Իսկ տատիկի անունը Սամվել։ Սամվել։ Սամվելը ով է, հոր եղբայրն է մամայի։ Ոնց են ասում հոր եղբորը Ղարաբաղում, Սամվել։ Ա։ Ամի։ Ամի։ Իսկ պապիկին։ Դե։ Դեդո։ Դեդո։ Տատիկին ոնց են ասում Ալինա։ Բա։ Բաբո։ Ապրեզդո։